Լոռումարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի համար պատմական երկրորդ տարին է ընթացքի մեջ։ Մարզկենտրոնը շուտով կունենա տեխնոլոգիական կենտրոն։ Այս ծրագիրը հավակնում է դառնալ մարզի զարգացման ու առաջընթացի հիմնակարերից մեկը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հիմնասյուներից մեկը թերևս ամենակարևորը որակյալ մասնագետների պատրաստումն է։ Այս նպատակով ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն ծրագրի շրջանակներում իրականացվում է տեղեկատվական տեխնոլոգիաների և ծրագրավորման ուսուցում։ Աջակիցներն են Հայօգնության ֆոնդը, Microsoft Innovation կենտրոնը, Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը և եռաչափ մոդելավորման ուսումնական կենտրոնը։ Ծրագրի բացառիկությունը կայանում է նրանում, որ դասընթացներն ամբողջովին անվճար են, շնորհիվ կառավարության, համաշխարհային բանկի և ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի։ Անվճար դասընթացները, սակայն, հասանելի են այսպես կոչված ընտրյալներին, սա հաջողության գլխավոր գրավականն է։ Անվճար տրվող կրթությունը պետք է հետագայում ծառայի իր նպատակին, վերջինը սկզբունքներից գլխավորն է։ Անվճար չի նշանակում անլուրջ, հետևաբար մենք միշտ շեշտում ենք ծրագրի դրճությունը և կարևորությունը առայն, որ սա հնարավորություն է տալիս մրցունակ մասնագետներ պատրաստելու։ Այն մասնագետներին, ովքեր հետագայում պետք է ուղորդեն բիզնեսին, ուղորդեն իրենց լուծումները փնտրող անձանց դեպի Վանաձոր։ Վանաձորի բախտը բերել է այստեղ կիրառվում է Գյումրիի 10-ամյա փորձը։ Այն ժամանակ Հանրապետության երկրորդ քաղաքում քչերն էին հավատում հաջողությանը և միայն ընտրյալները համարձակվեցին գործի անցնել։ Արդյունքում այսօր Գյումրիում տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը ստեղծել է մրցունակ միջավայր, որի մասին կարելի էր միայն երազել, ու կրկին հիմքում մրցունակ կադրերն են։ Հիմա ընթացող դասընթացների անվճար սկզբունքի մասին կարևոր մեջբերումներով։ Հարկ է նշել, որ եթե դասընթացները չլինեին անվճար, դիմողների թիվը կլինի շատ ավելի քիչ, քան կարելի է ենթադրել, ուսաբացառապես այն պատճառով, որ բազմաթիվ են այն երիտասարդները, ովքեր ցանկանում են ստանալ մրցունակ կրթություն, սակայն միջոցներ չունեն։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամն ու շահագրգիռ կառույցները առաջին հերթին հենց այս խնդրին լուծում տվեցին։ Թանկարժեք կրթության դիմաց աջակիցները ոչինչ չեն ակնկալում, բացի գլխավորից՝ տրված հնարավորությունը օգտագործել ճիշտ։ Այսօր ուսանողի կարգավիճակում գտնվող երիտասարդները ոլորտի վաղվա առաջատարներն են, գործի գլխավոր հաջողությունը հենց սա է։ Ուզում եմ ոգեշնչել, հա, կոչանել հենց տեղացիներին և Գյումրիում և Վանաձորում, որ իրենք հասկանան ծրագրի կարևորությունը և ըմբռնեմ, որ ժամանակին տասկում սա շատ թանկ է արժանալու, այսինքն սովորել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ծրագրեր ինքը թանկ է լինելու։ Եվ ինչպես միշտ նշում ենք, սա ճիշտ է, շահառուները այս ծրագրի ուղղակիորեն հանդիսանում են ուսանողները, իրենք հենց այսօր գիտակցեն, որ անուղղակիորեն ոչ միայն հմտություններ և գիտելիքներ են ստանում, այլ նաև նպաստելու են այս շրջաններում, Լոռումարզում և Շիրակի մարզում աշխատատեղերի ստեղծմանը, արտագաղթի կանխմանը։ Եվ մենք հենց GITC-ի մեկ շրջանավարտի օրինակով կարող ենք ասել, որ 300 շրջանավարտ, ովքեր որ ավարտել են մեր կենտրոնի այս ուսումնական ծրագրերը, իրենք աշխատում են հենց Հայաստանում։ Այսինքն այդ չափով մենք նպաստել ենք արտագաղթի կանխմանը։ Եվ կոչ եմ անում երիտասարդներին հենց Լոռումարզում, Շիրակի մարզում, որտեղ որ ծրագիրը հասանելի է, այդ հենց այդ մտածելակերպով մտնեն Գյումրու տեխնոլոգիական կենտրոն և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն։ Իրենք հասկանան, որ ինչքան էլ դրսից, արտերկրից, Երևանից օգնեն աջակցեն, միևնույնն է, իրանք են դառնալու այն ուժը, հա, այն ոգևորությունը, ով որ բիզնեսին ուղղորդելու է դեպի այս քաղաքներ, ստեղծվելու են աշխատատեղեր և հաջորդական սերունդները կարևորելու են ուղեղների արտահոսքի կանխումը։ Երբ որ ուղեղների արտահոսքի կանխում ունենանք, երբ որ հասկանանք, որ աշխատելու համար պետք չի ֆիզիկապես ընդունվել աշխատանքի, այլ կարելի է ունենալ ուղղակի ինտերնետ կապ, նստել իրականացնել ծրագրեր և ոչ ուղղակիորեն նպաստել տնտեսության զարգացմանը առանց սպասելու դրսին, այդ ժամանակ ես վստահ եմ, որ դա կնպաստի նաև մեր պետության հզորացմանը։ Ընթացող անվճար դասընթացները դրանք իրականացնող ընկերության ամենօրյա ուշադրության կենտրոնում են։ ԳՏՏԿ գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը բացի առավելություններից խոսում է նաև կարևոր մի գործոնի մասին՝ ներկաբացակայից մինչև դասապրոցեսի ընկալում ու զարգացում։ Սա խախ չէ ու պետք է լուրջ մոտենալ խնդրին, հակառակ դեպքում ուսանողը զրկվում է հետագա քայլերի հնարավորությունից։ Խստությունը իր տրամաբանական բացատրությունն ունի։ Ամբողջ ընթացքում իրենց հետ աշխատում ենք, քանզի այս ծրագրի նպատակը ոչ միայն տեխնիկական կադրեր պատրաստելն է, այլ թիմային խաղացողներ, մարդիկ, ովքեր պատրաստ են դժվարություններ հաղթահարել և ովքեր հենց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի այս կրթական պրոցեսը ավարտելուց հետո կարող են առաջարկվել գործատուին որպես հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կայացած թեմկեր Վանաձորում, ովքեր ուղղորդելու են այդ ամենը տարածաշրջան։
Հիմա հարց, ովքեր են դասավանդում ՎՏԿ ուսանողներին, եթե մարզում ոլորտը նոր է զարգացում ապրում։ Պատասխանը, այս խնդիրը թերևս ամենալուրջ միջոցներ կլանողն է, ինչպես Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, այնպես էլ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամն ու ներգրավված մնացած կառույցները ջանքերու միջոցներ չեն խնայում։ Գործում ներգրավված են ոլորտի առաջատար մասնագետներ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնից և Microsoft Innovation կենտրոնից, ովքեր դասընթացների օրերին ժամանում են ու անցնում գործի, իսկ դասավանդման մեթոդները առավել քան նորաձև են ամենը կամիջավայրում, որտեղ ուսանողը իրեն հարմար ու անկաշկանդ է զգում, այս պայմաններում ինֆորմացիան առավել հեշտ է ընկալել։ Նաիրա Վարուսյանն է ասում է, ոլորտը մասնագետների պակաս ունի և զարմանալի չէ, որ ուսանողների հոսքն ու հետաքրքրվածությունը անհամեմատ մեծ է։ Դասընթացների մեկնարկն արդեն իր պտուղները տալիս է, ուսանողներից մի քանիսը աշխատանքի առաջարկություն են ստացել, նրանցից մեկի մասին դասախոսը հպարտությամբ է պատմում։ Հենց իմ ուսանողներից մեկին, Մովսեսին, այս պահին հրավիրել են աշխատանքի Վանաձոր ինչ-որ ընկերություններից մեկում, ու ես այդ փաստից շատ ուրախացա, ինքը մեր մոտ ընդամենը 2 ամիս է սովորել։ Իրենք գլխավոր դերակատարները ամեն հարմար առիթով փորձում են շնորհակալ լինել տրված հնարավորության համար։ Ուսանողները առիթներ են փնտրում նաև օգնության ձեռք մեկնելու։ Սա իհարկե գնահատվում է, բայց նրանց յուրաքանչյուր խնդիր լուծվում է հաշված րոպեներ անց։ Ամենանորաձև կրթությունը ստացողները բացի գիտելիքների բազա հավաքելը երկար մտածում են նաև դրանք կիրառելու ուղիների մասին, իսկ այս ոլորտում դաշտն առավել քան մեծ հնարավորություններ ունի, համենայն դեպս մեր օրերում, ու շատ հաճախ ոչ թե կառույցն է ընտրում մասնագետ գետին, այլ մասնագետ է ընկերությունը, բայց պարծվում է, ստացած գիտելիքները սեփական ընկերություն բացելու միտք ևս տալիս են ուսանողներին։ Այս ծրագիրը կօգնի յուրացնել հնարավորինս առավելագույնը ՏՏ ոլորտի մասնագետ դառնալու համար, նաև ողջունելի է այն փաստը, որ այս ծրագիրը ապակենտրոնացվել և տարածվել է մեր տարածաշրջաններում, մեր քաղաք Վանաձորում։ Այս փաստը կնպաստի, որպեսզի Վանաձորում բացվեն համապատասխան աշխատատեղեր, և կուզենայի առանձնահատուկ շնորհակալություն հայտնել այս ծրագրի նախաձեռնողներին և մեր իրենց գործում հմուտ և ճանասեր դասախոսներին։ Այսինքն ակնկալում եմ, որ ունենամ ես իմ կենտրոնը, որտեղ կարող եմ կիրառել իմ գիտելիքները։ Համար առաջ ակնկալիքս լավ ծրագրավորող դառնալն է, աշխատել իմ երկրի, իմ քաղաքի իմ երկրի ավելի բարեկեցիկ դարձնելու համար, ինքը մասնագիտական գիտելիքներս ներդնեմ այդտեղ։ Նախ շատ մեծ ծավալով գիտելիք ենք ստանում, հասկանում ենք, որ դա դարի պահանջն է ու օգնում է մեզ քայլել դարին համընթաց։ Պատվական Հախինյանն է ՎՏԿ-ում, աշխատում է որպես բիզնեսի զարգացման մենեջեր։ Չի թաքցնում, այո, ուսանողները կունենան հնարավորություն հիմնելու սեփական բիզնեսը, ինչպես նաև աշխատանք գտնելու այն ընկերություններում, որոնք կտեղակայվեն ներկայումս կառուցվող Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում։ Վերջինս մեծապես կարևորում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի և կառավարության ու մնացած բոլոր կառույցների ներդրումը այս գործում։ Հախինյանը մեզ հետ զրույցը սկսեց, առավելությունների մասին խոսելով ավարտեց կոչով. Ուզում եմ կոչ անեմ բոլոր վանաձորցիներին, բոլոր Լոռվա մարզի բնակիչներին, ովքեր իրենց պատկերացնում են որպես տեխնոլոգիական ոլորտի մարդ, օգտվեն այս հնարավորություններից, մասնակցեն դասընթացներին և ստանան իրականում ժամանակակից տեխնոլոգիական կրթություն։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դասընթացները համակարգում է Ներսոն Մամուլյանը, վստահ է, այս ամենն ի վերջո հայտնի ընկերություններին Վանաձոր է բերելու, իսկ դրանք քիչ չեն և մարզում չկան, որովհետև չկան նաև մասնագետները։ Ղարաքիլիսա, Կիրովական, Վանաձոր, արդյունաբերական քաղաքը այսօր տեխնոլոգիականի վերածվելու ճանապարհին է, իր բոլոր դրական հետևանքներով։ Դասընթացների գործընթացը, որն իրականացում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, իր գլոբալ նշանակությամբ շատ կարևոր է Վանաձորի հանրության և ոչ միայն Վանաձորի, Լոռու մարզի հանրության համար, ՏՏ հանրության և ՏՏ-ին հարող հանրության, քանզի և կփոխի միջավայր և կփոխի մտածելակերպ առնվազն այն մասնագետների քանակով և որակով, որ ելքում մենք կտանք, և այն մշակույթով, որը կլինի հայտնի ընկերությունների Վանաձոր գալով, նրանց կողմից այստեղ ընկերություններ ստեղծելով, և նաև մեր դասընթացների ելքում մասնագետների կողմից ստեղծվող ընկերությունների, նորաստեղծ ընկերությունների տեսքով։
Դասընթացներին ու Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի կառուցմանը ուշի ուշով հետևում է նաև մարզի գլխավոր Պաշտոնյան։ Վերջինս բազմիցս ողջունել է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ու կառավարության, նաև մնացած կառույցների նախաձեռնությունը, հայտնելով աջակցություն ամենաբարձր մակարդակով։ Հանրապետության ղեկավարի հանձնարարականներից մինչև կառավարության մոտեցում ու ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ գործակցության առկայություն։ Մարզի ղեկավարը մշտապես մեկ նախադասության մեջ է ամփոփում ասելիքը։ Հայաստանի կառավարության ղեկավարը ևս նույն կարծիքին է, ոլորտը զարգացնել է պետք, և որ ամենակարևորն է, պետք է կանգնել այն կառույցների կողքին, որոնց ներդրումները բերելու են ավելի լավ ապագային։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը մեծ ապագան է, եթե պիտի մենք ուղղորդենք մեր ապագա ծննդին այս ոլորտում։ Մեծ հաջողություն կբերի ձեզ, մեր երկրին, ձեզ, ձեր ընտանիքին, նաև անձնապես ձեր կյանքում իրոք լավ զգալու, լավ ապրելու համար։ Ես կարծում եմ, որ սա մեծ մի ռեսուրս է, որը անվերջ է, և ամեն ինչ պետք է անենք, որ օգտագործենք այս ռեսուրսը, սա է մեր նպատակը։ Այսպիսով Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը և ներգրավված մյուս կառույցները շարունակում են դասընթացների իրականացումը։ Ներգրավված են հարյուրավոր ուսանողներ, կարճ ժամանակ անց տեխնոլոգիական կրթություն ստանալու հնարավորություն կունենան նաև Լոռու մարզի այլ համայնքներից ցանկացողներ։ Խմբերը հիմնականում ձևավորված են դասընթացների մեկնարկը կտրվի շուտով։ Մինչ այդ շրջանավարտներ էլ ունենք, այսօր վկայականներ են ստացել դասընթացների անդրանիկ ուսանողները, սա արդեն լուրջ հիմք է և Գյումրիի հաջողված Սպորտի տեսանելի կրկնություն։ Այս ամենը ստիպում է գալ տրամաբանական եզրակացության, բազմաթիվ խնդիրների ճիրաններում հայտնված մարզում ու դրա մարզ կենտրոնում ապագայի մի նոր տեսիլք կա, որին մի կապակցությամբ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ են ասում։ Ընթացող դասընթացը միայն սկիզբ է, բայց և ամենակարևոր հիմքը, որը ի ուրախություն մարզի բնակչությանը և առավելապես ոլորտով հետաքրքրվածների ապահով ձեռքերում է։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։